Ողջույն շացիելի հետևորդներ, դուք գտնվում եք Մարի բլոգում, ուրեմն ես վերջելեմ նկարել ձեզ համար շատ հետաքրքիր վիդեո, որտեղ դասավորելու եմ իմ տմբուշկայի դարակը, իմ տեղերի կողքի դարակը, ողջույն արևիկն էլ այստեղ, լավ է ասում, ուրեմն այսօր դարակս դասավորելու եմ գրքերս տեղավորելով մեջը, ուրեմն սկսենք տետրերից, եկեք մենք ցույց տամ իմ տմբուշկան. Ոչ, այս այմ դմուշկան, այս միս արևիկին է, արևիկի տեղերի վրայից ուղը կիրաջյալը հանել ենք, ու մենց, ես մի փոքր վատարող չեմ, ինձ դերեք որ հազում եմ, ու ես էլ գրքերը սրեն, մեմն եկեք սկսենք դասավոր է, վերցնում ենք տետրերը, ու այս ենք դնում ենք. Այդենց դնում ենք ու այդուշ չապիտան։ Վերցնում ենք հաջորդը, նույնձև դնում ենք, Դետրերից մի հատիկ պակասոր թարեց, հա, այդ էր մնացել ենտեղ, կեկես մի գարես ենց հանդրես ենց։ Վերջ, տետրերը դասավորեցինք, հիմա անցնում ենք գրքերին, ինձ թվում է Ռուբինան ուրիշ տեղ կդնեմ, ես մեծա շատ։ Սրանք գրքերն են մեր, ես 5-րդ դասարան եմ այո, շարում ենք այսենց իրար վրա, հիմա լեսնենք այսենց ենք շարում։ Եթե վերջում տեղ մնաց անպայման, չէ, երևից գրքերի նում տետրերի նման էլ անեմ, նույն տետրերինի նման շարում ենք սիրելի հետևորդներ, բայց մի ռոպե ես տետրերը քանեմ, մի քիչ ուրիշ ձև անեմ, դրտենց շատ խցկվում, կներեք, ես մի քիչ ես խառնեմ, ես ուշանում եմ, պետք արագ բլոգս նկարեմ ու մետ դարակ սենց քանդեր չեմ կարը թողան։ Շարեցինք, հիմա մի հատ բարակներ անենք, սրանք, տակով, այսենց, ես որ ամբողջ տարակը լեցվի էլի ազատ է, դրոխուսս ընգնում ես չը մնը, սրանք, տետրը, գրքերը նույն ձև, հիմա տետրեր տակը, ծո գրքերն ենք այսենց շարով, արևիկի համար ես ծիծաղելի եմ, ինչու ես չգիտեմ դա, ինձ բոլորն ասնեմ, որ ես շատ հումորով եմ, ոյց հումորի մոգտում եմ, ամենի շատ լավ ստացվեց, ասեմ իմացեք, ասեմ ամպայման իմացեք, իմ ներակոմ, բոտով դիրում, ես ասեմ, ամպայման իմ սերովիտ հետիկան է, Վերջ, անցանք առաջ, այս ես տեղ վերցնում ենք, ես սրանք չեմ թապի, սրանքը պահեմ իմ մատիտներինը, այս ենց ստեղ, ենց վերցնում ենք ստեղ, այս ենց հաջողություն ամար է այլ չեմ, վերցնում ենք սամ, իսա չկնում չաբ ստեղ, Um...
Դե ինչ էլի է դվորդներ, իմ դարակը արդեն պատրաստա, ուայք ես ենց իչը թրածա ոտ, բայց դե նորման ինքը բացում, հանգիս պակվում է, գիտցից տամ։ Ես կարող այս ամենց շատերին դուր չգա, կարող է շատերին դուր կա։ Ունեք ին համա նորմալ է, իմ ես դարակ դասավորել չգիտեմ, ինչքան կարեցել եմ, այդքան արել եմ։ Որ ձկերն էլ այդքան մեծ չէ, այդքան փոքր չեն տետրերի նման, իրանք նորմալ չեն տեղավորվում այս տեսքն ունի իմ դարակը, մի քիչ թրթրած է, այսինքն որանում կերևը։ Բլրի նման է։ Ես ստացել եմ նվեր, երեք, այո, դիդեռ ու չկա, բայց երեք բացել եմ։ Ու այդ է ստացում բան կարնեք, ու այդի ֆետր, ֆետր չէ, լամինացիա արած յանի թուք, այդ լամինացիա, այդի, այդ ենց բան կարնեք, ու իմա ինք կորել է, ես չգիտեմ ինք ուր է, հերցնում կարոպկա, կարոպկայի վրա նկարում եմ, ու բան եմ անում։ Եթե ուզում եք հաջորդ վիդյոն լինի 3D գրիչով աշխատալ, անպայման գրեք մեր ծանրություններում։ Իսկ ես գնացի, ցտեսություն, շնորհակալություն, որ մինչև հիմա մնացիք ինձ հետ։ Ա, մոռացա ասեմ, բաժանորդագրվեք ալիքին, սեղ մեկ զանգակին, որպեսի բաց թողնեք հետագա հաղորդումները։ Մեկ վարկյան, անպայման, դրուզիա տվեք ֆեյսբուքի մեր էջին, եկեք ցույց տամ անունը։ Մարիա Ռեվիկի, անպայման բաժանորդագրվեք, բաժանորդագրվեք Մարի բլոգ ալիքին, անպայման սեղմ զանգակին, անպայման եթե մեզ տիկտոկ, անպայման բաժանորդագրվիր այս էջին, ես էստա իմ էջը փոխել եմ ու վերջի թիվը ավելացրել եմ։ Այդպես, և վերջին ինչ մնաց ասեմ, այո, և վերջին ու մնաց ասեմ, ցտեսություն։